Люди психологически и морально гибнут. У людей нет света. Иногда отключают газ. Нет нормальной еды. У детей нет питания и фруктов. Это реально в нашем 21 веке? Մենք շատ վատ վիճակում ենք այդ բլոկադայից հետո, մանավանդ էլեկտրաէներգիայի պատճառով մեր շատ ենք տուժվում, ցուրտը, փոքր երեխաներ ունենք, մի ամսե կան թորնիկ ունեմ, вообще վիճակ չկա, շատ վատ վիճակում ենք։ Արդեն երեկվանից էլ համացանցն է ընդհատված, լույսը, էլեկտրական հոսանքը տրվում է հովհարային տեսքով, այսինքն երկու ժամ ընդհատում են, մի քանի ժամից հետո նորից են ընդհատում, և պատկերացրեք, բնակարանում բավական սառնություն է տիրում, ու փորձում են մեզ ընկճել դրանով, մենք դիմանալու ենք և ցրտին, և քաղցին, և ամեն ինչին։ Говорят, что Карабах на грани гуманитарной катастрофы. Он не на грани, он сейчас в гуманитарной катастрофе. Очень тяжело, и сейчас мы предпринимаем все, что в наших силах, чтобы избежать того, чтобы больные дети, лежащие в больнице, не переморозились и не осложнили свои основные заболевания.